Ողջույն Արագի նյուզի սիրելի հետևորդներ, եթերում ըստ էությանն է մեր տաղավարում այսօր հյուրընկալել են կրոնագետ փիլիսոփա Վարդան Խաչատյանին։ Բարև ձեզ, պարոն Խաչատյան, շնորհակալ ենք հրավեր ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Սիրով։ Պարոն Խաչատյան, ներկայումս իշխանությունների ու հենց հանդեպ Նիկոլ Փաշինյանի եկեղեցու դեմ արշավի ֆոնին նրանք նշում են, որ պետք է վեհափառը հեռանա, քանի որ խախտել է կուսակրոնությունը։ Պատմության մեջ եղել է արդյոք այնպիսի շրջան, որ եկեղեցականների կուսակրոն լինելն այսքան կարևոր թեմա լիներ եւ բուրըն քննարկվեր։ Եղել է արդյոք։ Եթե լիներ, դա պետք է լիներ կաթողիկոսական երդման տեքստի մեջ։ Եթե կաթողիկոսական երդման տեքստի մեջ չկա, բայց հիշեցնեմ նաև տրադիցիաները, ինչի վրա խարսխված է եկեղեցին, եկեղեցին տրադիցիոնալիստական կառույց է, կամենում ենք մենք, չենք կամենում, դա ուրիշ հարց է։ Այսինքն իշխանության քիմքին կարող է դա հաճելի չլինել, բայց այնուամենայնիվ Գրիգոր Լուսավորչը ամուսնացյալ է եղել, երբ որ հիմնել է հայոց առաքելական եկեղեցին, պայմանական ասենք։ Հիմնել է, որովհետև հիմնել են Հիսուսի աշակերտները մեր եկեղեցին։ Այդպիսի բան որևէ մեկին վերագրել չի կարելի, եւ եկեղեցին էլ Հիսուսի խաչի վրա թափված արյունից է։ Այդտեղից է գալիս եկեղեցին, ծագում է։ Վերջապես Գրիգոր Լուսավորչը եթե եղել է ամուսնացյալ, դա եզակի դեպք չի եղել։ Այսինքն մենք անգիր գիտենք, այս անգիրը ովքեր որ հետազոտել են, նրանք գիտեն, որ ներսես մեծը անգամ մեր խոշորագույն կաթողիկոսը պատմական, այսպես ասած, միշտ գնահատվող թերևս շատ-շատեր եւ երևի թե բոլորի կողմից նա եւս ունեցել է զավակ, այսինքն եղել է ուրեմն ամուսնացյալ, գիտենք ով է զավակը, Մեսրոպ Մաշտոցի տարերի գյուտի ժամանակաշրջանում կաթողիկոսը նորից ամուսնացած էր, հիմա այսպես ասենք էլի, հա, մեր եպիսկոպոսները եղել են ամուսնացած եւ համարվել է, որ դա նորմալ երևույթ է, բացի դրանից Պողոսի թղթերում էլ գոյություն ունի, որ հոգեվորականները, ասենք, այնուամենայնիվ պետք է ունենան ընտանիք, եթե հենց ձեռնադրումից առաջ կամ հետո պատմության ընթացքում նման նախադեպ ունեցել ենք, որ զավակ ունենա եւ դա այսպես ասած խնդիր չառաջացնի, ինչպես հիմա չի կարող առաջացնել, որովհետեւ բացի նրանից ինչ որ նշեցինք, որ եթե տրադիցիա չկա այդպիսի, այսինքն եթե մեր տրադիցիան սկսվում է ամուսնացյալից, ինչի մասն է խոսքը, այդ դնենք մի կողմ, մեր եկեղեցում գոյություն ունի նաեւ ապաշխարության կարգ։ Այսինքն կարող ես ապաշխարել 3 տարի, 4 տարի, 7 տարվա ապաշխարանք կա եւ դրանից հետո համարել, որ հա դու ապաշխարեցիր եւ այդ մեղքը քո վրա այլևս չի կարող ազդել, համարվել մեղք եւ բացի դրանից պետք է հիշենք մի բան էլ, որ այդ մեղքը եթե ապաշխարվել է, եկեղեցին չի կարող դուրս տալ դա, որ ինքը ապաշխարվել է, ճիշտ այնպես, ինչպես ասենք Հռոմի եկեղեցում, կաթոլիկ եկեղեցում խոստովանամքի գաղտնիքը չի կարող բացվել։ Այսինքն եթե որևէ մեկը եկավ եւ խոստովանեց իր մեղքերը հոգեվորականին, չի կարող դա դառնալ հասարակայնության քննարկման առարկան, որևէ միտեղ հաղորդվել այդ մասին եւ այլն։ Նա պետք է փակ պահվի, ինչպես եւ մեր եկեղեցում։ Քրիստոնեից եկեղեցին դա ունի, բոլոր ժամանակներում ամենափակ համակարգերից մեկը քրիստոնեական եկեղեցին է։ Իսկ ի՞նչ դեր է ունեցել կուսակրոնությունը հայ առաքելական եկեղեցու պատմականոնական համակարգում եւ ինչպես հասկանում եմ, դա մշտական բնույթ չի կրել, հա, երբանից սկսվեց։ Ոչ թե մշտական բնույթ չի կրել, դա ընդհանրապես, այսպես ասենք, եվրոպական երևույթ է։ Նա Գրիգոր մեծ պապն է շրջաբերման մեջ դրել, այնտեղ կանգնած է եղել նրա առջև մի շատ կարևորագույն խնդիր, կրոնական զարգացումը ընթացել է երկու ուղղություններով։ Առաջինը ճգնակիացների շարժումը եղել, երկրորդը եղել է եկեղեցվո շարժումը։ Եկեղեցին իհարկե նվաճել է ամբողջ հռոմեական կայսրությունը, ծածկել է հռոմեական կայսրությունը եկեղեցու սավանով, բայց Գրիգոր մեծի ժամանակներում արդեն նրա համար պարզ էր, որ այստեղ կա խնդիր, ճգնակիացների շարժումը շատ զորեղ է եւ նա պետք է միացվի եկեղեցուն։ Եկեղեցու կայունացումը, եկեղեցու հզորության կտրուկ բարձրացումը պայմանավորված է դրանով եւ այդտեղ առաջացել է արդեն Եվրոպայում մեծ եկեղեցական սեփականատիրություն։ Այսինքն հսկայական ունեցվածք ունի եկեղեցին եւ ունեցվածքը դա նվիրատվությունների արդյունք է։ Նվիրատվությունները որպես այդպեսին քարտաճար ինչի որ մարդիկ անում են։ Նվիրատվությունները մարդիկ անում են անձին,
որից փոփանք են ստանում, որից խորհուրդ են ստանում, որին համարում են իրենց համար ուղեկից երկնային կյանքի ճանապարհներում եւ այլն, էլի։ Սրանից ելնելով այս մարդիկ, փաստորեն, եթե նրանք ունեն զավակներ, այդ ամենը հասցնում են իրենց զավակներին, այսինքն իրենց ստացածը եկեղեցու անունով հասցնում են զավակներին, ինչը լուրջ խնդիր է եղել, ինչից ելնելով ինքը ոչ միայն հաստատել է դա, ինքը լրջագույն դեմքերից մեկն է քրիստոնեության պատմության մեջ, որովհետև ստեղծել է ամենակատարյալ տնտեսական համակարգը, որը ամեն Հռոմի պապի չի էլի, որ հաջողվել է ինչ-որ կերպ տնտեսական, իսկ սա ստեղծել է աշխարհի ամենաուժեղ տնտեսական համակարգը այդ ժամանակների համար, կոչվում է էկզարխատ, այսինքն այն հատվածը, որը նրան տվել է Ֆրանսիայի թագավոր Պիպին կարճահասակը, 22 քաղաքներ են Իտալիայում, նա ինչքի վրա դողացող մարդ է եղել եւ վերջին հաշվով փաստորեն նաեւ անցեկացրել օրենք, որ եկեղեցու գլուխ կարող են ընտրվել միայն ճգնակյացները, որոնք ընդհանրապես կնոջ տեսք պետք է տեսած չլինեն, շփում պետքա չունենան ընդհանրապես, ուղեղում չպետքա պատտասնեն իքական սեռը որպես երևույթ, այդ ամեն ինչը պետքա չլինի, բարեվարկությունը դա մեզանում էլ, ասենք, համարվում է, որ եթե նա ճգնակյացա, պիտի բարեվարք լինի եւ այդ հռչակավոր պատմություն էլ կա էլի դրա հետ կապված, չգիտեմ, հնաց չստացվի ձեր եթերում մի անգամ պատմածնեմ, մի անգամ պատմեմ, չէ։ Պարոն Խաչատյան, հայ եկեղեցու պատմության ընթացքում ինչ հանգամանքներում է պատահել, որ կաթողիկոսներին կարգառույց անեն եւ արդյոք կուսակրոնության խախտումը, այսպես ասած, բավարար հիմք է կաթողիկոսին հեռացնելու համար։ Ոչ, դա կարող է լինել մենակ շնացման դեպքում, շնացումը ուրիշ բան է, այսինքն երբ որ եպիսկոպոսը ամուսնացած է եղել, ամուսնացյալ եպիսկոպոսը, ասենք շնացել է նաեւ, այդ դեպքում հա կարող է լինի դա Շապի Իվանի ժողովն է 444 թվի, ասենք այդպիսի խիստ որոշումներ կայացրել է, բայց դա, այսպես ասենք, նորից եմ կրկնում շնացման, այդ շնացումը ես չեմ ուզում հիմա շատ մանրամասն բացատրեմ, ինքը ներբություններ ունեցող երևույթ է, բայց հիմա դա եղել է, բայց կաթողիկոսին կարելի է միայն այսպես ասենք գահակալությունից դուրս բերել, նաոցիալը նա ոչ մեկը չի կարող դուրս բերել, բացի եկեղեցած դասից, որը դրել է ձեռքերը 12 հոգին, որ նա դառնա նաոցիալ։ Մենակ այդ դասն է, որ կարող է նրան, ասենք, դուրս բերել այդ պաշտոնից եւ դա կարող է լինել մենակ մեկ հարցի քննարկմամբ մեր կրոնական դավանանքին դեմ է գնացել, գործել է դեմ մեր դավանանքին համաձայն որի մենք աստվածամարդու բնություն ենք ճանաչում երկու էություններով մեկ բնություն աստվածային եւ մարդկային էություններով եթե դրան դեմ է գնացել, այսինքն առանցքային ուսմունքին դեմ է գնացել, այդ ուրիշ խնդիր է։ Այդ դեպքում կարելի է, ասենք, մինչև վերջ դեպքեր են եղել, նույնիսկ, ասենք, կաթողիկոսներ, այո, կաթողիկոսները ժայռից ցած են գցել, նույնիսկ այդ ամենը կապված է միայն դավանանքին դեմ գնալու հարցերի հետ, եկեղեցու առանցքային հարցը դա է։ Մենք սա ենք եւ սրանից դուրս չենք կարող գալ, մեր կաթողիկոսը եւս սրանից դուրս չի կարող գալ, դա դիտվում է եկեղեցու շրջանակում որպես ուղղակի դավաճանություն։ Նիկոլ Փաշինյանը նախ մեհափառին մեղադրեց կուսակրոնությունը խախտելու մեջ, հիմա էլ սկսել է մեղադրել նրան գործակալ լինելու մեջ։ Եթե իրական հիմքեր ունենային, ի վերջո պետությունը ինչ պիտի անի, եթե եկեղեցական այս դեպքում վեհափառը այլ երկրի գործակալ է, բայց առանց եկեղեցու, այսպես ասած, ինքնավարությունը խախտելու, ինչ կարող է անել պետությունը։ Չէ, պետությունը ոչ մի բան չի կարող անել, նա պետք է ապացուցի դա։ Ես չեմ էլ պատկերացնում, թե ինչ պետք է անի պետությունը, ով ասել որ գործակալ է, հիմա դա մի խնդիր է, որ երբ որ մենք ասում ենք, որ մենք համաշխարհային կառույց է հայոց առաքելական եկեղեցին, դա անվիճելի է։ Համաշխարհային կառույցի ներսում գոյություն ունեն տարբեր ուժագծեր, տարբեր վեկտորներ, որովհետև նա ունի տարբեր թեմեր, տարբեր երկրներում։ Յուրաքանչյուր թեմի հայերը դրանք օրինահանազանդ քաղաքացիներ են եւ շատ դեպքերում ներկայացնում են իրենց երկրների շահերը։ Հիմա այս տեսակետից ասենք յուրաքանչյուր մեկը ունի իր ազդեցությունը։ Մի ծայրահեղ սրեք այդ ազդեցությունը դարձնելով սրա նրան գործակալ։ Չէ, այդ ազդեցությունները ամենտեղ կան, որովհետեւ դուք գտնվում եք մի այնպիսի վայրում, որտեղ վիճարկվում է նաեւ աշխարհի բախտը։
Այսինքն այս վայրում գոյություն ունեցող Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեցող կամայական փոփոխություն տեկտոնիկ ավերածություններ, տեկտոնիկ փոփոխություններ կարող է առաջացնել ներկայիս աշխարհում։ Հիմա բոլոր ժամանակներում այդպես է եղել, հիմա ինչ անենք, լավ, հիմա Պարսկաստանն ու Բյուզանդիան կռվում էին Հայաստանի տարածքները ամայացնելով, ոչնչացնելով, որովհետև առանցքային խնդիրները կապվում էին այդ հայերի հետ, հայկական զանգվածը իրանց կողմ ունենալու հետ, հայկական հեծելակը իրանց բանակում ունենալու հետ, եւ այլն եւ այլն եւ այլն։ Դրա համար մեր մեծ Նիկողայոս Ադոնցը ասում է, ինչ կլինի, մի անգամ էլ այդ քաղաքակրթության անիվը թող շրջանցի էլի Հայաստանը, հա ինչի՞ է մեր վրայով անցնում էլ այդ անիվը։ Ամեն անգամ Հայաստանը, հա, մեր նախնիները, տարածքը, որտեղ մենք ձևավորվել ենք, ստեղ դարձել ենք ազգ, դա այն տարածքն է, որը արմատական դեր է խաղացել բոլոր ժամանակներում։ Եվ դրանից չես խուսափի, բայց դե սկսել դարձնել, որ գործակալ է, էս է, այն է, հիմա մեղադրանքները, եթե այդ բնույթի պետք է առնեն եւ ասենք կեղծ օրակարգի շրջանակում, դե հիմա հա հասկանալի է, կեղծ օրակարգեր, հիմա օրակարգը ո՞րն է էլի։ Երկրի օրակարգը այսօրվա ո՞րն է։ Օրակարգը նա է, ինչին պետք է արձագանքի ժողովուրդը։ Այսինքն իր կարևորագույն խնդիրներին պետք է արձագանք։ Այդ օրակարգը պետք է բաղկացածնի երկրի համար վիտալ նշանակության խնդիրներից, կենսական խնդիրներից ամենակարևորը մեր համար անվտանգությունն է։ Թողած այդ ամեն ինչը հիմա եթե զբաղվում ենք այդպիսի կեղծ օրակարգով, թե կաթողիկոսը երեխա ունի, կաթողիկոսը երեխա չունի, մենք պետք է միշտ հիշենք, որ այստեղ գոյություն ունի մի հարց, ինչին է արձագանքում հասարակությունը։ Հասարակությունը եթե արձագանքում է, դու հասկանում ես, որ հա մի 60-70%-ը հետաքրքրված են, ուրեմն այդ օրակարգը քեզ կարա ուժեղացնի, կարա թուլացնի։ Բայց եթե հասարակությունը հետաքրքրված է 1.5-2.5%-ով, թե այնտեղ կա, չկա, իսկ որ կա լավ է, կա վատ է, ինչ է, ոնց է, էսա, այն է, այդ դեպքում դա կեղծ օրակարգ է։ Այդ դեպքում բերեք անվտանգությունից, հա, հասկացանք, հիմա խոսացինք, որ անվտանգությունից պետք է խոսացի, հիմա էլ ասենք, եթե այդպիսի արդեն կաթողիկոսը գործակալ է, էսա, այն է, հիմա այդ ամեն ինչը մի հատ էլ հիմա որ ասում եմ երկրորդ շրջան պետք է պատտվի, ես համարում եմ, որ անթույլատրելի է, որ եկեղեցու որպես բրգաձև կառույցի առանցքի հետ մենք անընդհատ ինչ-որ էքսպերիմենտներ փորձենք դնել, այսինքն փորձենք կաթողիկոս հանել, փորձենք փոխել ինչ-որ օրենքներ, փորձենք թափանցիկություն պարտադրել եկեղեցուն եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչը անցողիկ բաներ են, եկեղեցին անցողիկ չի կարող լինել։ Եկեղեցին 1700 տարի գալիս է եւ որ ոչ մի բան չլինի 100 տարի, 200 տարի էլ գնալու է, մեզնից ոչ մեկն էլ չի լինելու այդ ժամանակներում։ Ոչ 100 տարի հետո, ոչ 200 տարի հետո, հիմա ինչ ենք մենք ուզում էլի վերջին հաշվով։ Բերեք հայ ժողովրդի միասնականությունը չտրոհենք էլի։ Ինչ ա եղել։ Այդ սա մեր առանցքային առավելությունն է աշխարհի մյուս բոլոր պետությունների համեմատ։ Մեր բնակչությունը 90 եւ ավելի տոկոսով հայ քրիստոնյաներ են։ Հայ քրիստոնյաներ Ամերիկայում պանիկա է այսօր, որովհետեւ ամեն տարի մի տոկոսով ցած է իջնում քրիստոնյաների թիվը եւ 50-ից իջել է ցած, այսինքն կենտրոնը հասարակության ածանորության կենտրոնը խախտվել է։ Մենք շատ արագ կարող ենք եւ վերականգնել այդ կենտրոնը եւ միտվել դեպի ապագան կարևորագույն մեր խնդիրները անվտանգությունից սկսած վերջացրած մեր կորուստների վերականգնման լուծելով։ Դա պետք է լինի իմ կարծիքով այդ օրակարգը եւ պետք է պարզ պատկերացնենք, թե այդ օրակարգին ինչով է խանգարում հայոց առաքելական եկեղեցին իր գլխով, այսինքն ներկայիս կաթողիկոսով, Գարեգին II-ով։ Ինչով է խանգարում դրան։ Մենք հայ քրիստոնյաներ ենք։ Նույնիսկ մեր ունեցած բողոքականների մի մասը էլի իրանց համարում են հայ քրիստոնյաներ, չնայած հայոց առաքելական եկեղեցին բացարձակ առավելություն ունի եւ հետեւորդների թվի, ինչպես նաեւ հասարակական համարումի հարցում։ Հիմա եթե մենք ուզում ենք շիջեցնել այդ համարումը, իջեցնել այդ համարումը, լավ, հիմա սկսենք փոխել օրակարգը, դե մի sense ես չեմ հասկանում այդ ամեն ինչի պոզիտիվ ընթացքի վերածվելու
մոդել է, էլի, այսինքն ինչ քայլերի արդյունքում մենք հասնում մեր բաղձալի նպատակին եւ որն է այդ բաղձալի նպատակը եւ ինչքանով է նա արձագանքում մեր վիտալ շահերին, այսինքն մեր կենսական նշանակություն ունեցող շահերին։ Բերեք նստենք խոսանք դրա մասին, ինչ որ լայն քննարկում անենք, մտավորականներին հրավիրենք, ովքեր որ ի վիճակի են, ասենք պրոֆեսիոնալ ինչ որ գիտելիքներ ներդնել այդ դաշտում, հասարակությունը բերել քով, ինչպես ասում են, բերել կոնսենսուսի, որովհետեւ մենք չտրոհենք, չպառակտենք, չսկսվի էլի նորից այսպես ասած նոր օրակարգերի հայտ գալ, որոնց մեջ չի լինի կենսական մեր շահերի սպասարկման առանցքային խնդիրները։ Ազգային ժողովի ամյունից երկրի ղեկավարը հնչեցնում է միտք, որ հոգևոր առաջնորդը գործակալ է։ Ինչու ձեր գնահատմամբ այդ դեպքում, եթե ունի փաստեր այն աստիճանի, որ իրեն թույլ է տալիս ազգային ժողովի ամբիոնից նման հայտարարություն անել, ինչու հստակ քայլեր չի անում, այլ ուղղակի այսպես կեղծ պատարակներ է անում, օրակարգում պահում է վեհափառի կուսակրոնության խախտման հարցը, գնում է պատարակների, որտեղ ստիպում է վեհափառի անունը չհնչեցնել։ Գիտեք, ես գտնում եմ, որ պետք չի մեր հասարակությանը վերջնականապես բթացնել էլի, որովհետև մեր հասարակությունը սկսում է չարձագանքել։ Հասարակություն եւ իշխանությունը գոյություն ունի մենակ այն դեպքում, երբ որ նա ի վիճակի է ստեղծել օրակարգ, առաջարկել խնդիրներ, որոնց քննարկմանը կարձագանքի հասարակությունը, որովհետև եւ իշխանության տերը եւ ընդհանրապես առաջընթացի ամեն ինչի տերը այս երկրում ժողովուրդն է, կամայական երկրում է ժողովուրդը, իհարկե, տնես հենց մենակ մեր երկրում է, չէ, ժողովուրդն է տերը ամեն ինչի։ Եթե նա չի արձագանքում, այդ նշանակում է, որ այդ ամեն ինչը նրան հետաքրքրում է այն երրորդական հերթում։ Նրան հետաքրքրում է իր երեխաների ուսումը, նրան հետաքրքրում է առաջին հերթին ինքնապաշտպանվածության աստիճանը հասարակության, վաղվա օրվա ծրագրման հնարավոր ծրագրելու հնարավորությունը, տնտեսական զարգացման այն միտումները, որոնք բարեկեցության նոր չափորոշիչներ կստեղծեն հասարակության համար, հա այս ամեն ինչի փոխարեն այսօր նշեցինք, էլի, որին հաստատ կարձագանքի հասարակությունը, որովհետև դու շոշափում ես նրա կենսական շահերը։ Մենք հա դե էս մեկը էս է, մյուսը այն, հա մենք այսպես կբթացնենք հասարակությունը, որը կգա ժամանակը, որ անհրաժեշտություն կլինի արձագանքելու, էլի չի արձագանքի, արդեն օրհասական կարող է դարձած վտանգների։ Ասած չի կարելի էլի դա։ Պատմական օրինակներ եղել են, որ կաթողիկոսին մեղադրել են օրինակ օտար պետությունների շահերին ծառայելու մեջ, ունեցել ենք նման Գիտեք, չէ, օտար պետության, այսպես ասենք, հա, ինչ որ բյուզանդացիները կարողացել են կաշառել մեկին, երկուսին, ասում ենք, որ հա, ինչ որ Վեստ Սարգիսին առաջարկել են դղյակ, ստացել է Պետրոս Գետադարձին ինչ որ բան, եւ այլն, ախր գիտեք, ամբողջ հարցն անում է, որ այդտեղ մենք ամենայն խորությամբ հարցերը չենք կարողանում պատկերացնել։ Մեր հասարակությունը դրանից բավականին հեռու է։ Ասել, որ հիմա ես կասեմ օրինակի համար, էլի, հա, այդ Պետրոս Գետադարձ եւ այլն կբերենք օրինակը, էլի, բայց ինչքանով մեր հասարակությունը հաղորդակից կլինի դրան, կհետաքրքրի նրան արդյոք դա։ Այսինքն հայ ժողովուրդը այդ ժամանակ ունեցել է Բյուզանդիան որպես իր պետություն։ Բյուզանդիան եղել է աշխարհի ամենամեծ, ամենաէֆեկտիվ, ամենահարուստ, օպերատիվ հնարավորությունների տարածքը։ Հսկայական առևտուր է իրականացվել Բյուզանդիայի վրայով, Չինաստանից, որին տիրապետել են հայերը, Հնդկաստանից, որին տիրապետել են հայերը, Պարսկաստանի վրայով, որին էլի, որում աներևակայելի դեր են խաղացել հայերը, Բյուզանդիայի վրայով մինչև Անգլիա եւ հակառակը։ Այդ պայմաններում կանգնած է եղել խնդիր։ Հիմա մենք ազգային պետությունը դնենք Բյուզանդիայի շրջանակների մեջ, որպիսի պահենք այդ հսկայական կապիտալները, որոնք շրջաբերվում են ու գալիս են որպես համաշխարհային առևտրային ժամանակ միակ կորոնար զարկերակը դա է եղել կապիտալների։ Եվ այս հարցը, եթե դնում ես հոգևոր առաջնորդի առաջ, ինքը որն է ընտրելու, շատ բարդ է, սա ես չեմ կարծում, որ հետաքրքրեց մեր ժողովրդին։ Հա, բայց այսպիսի երկընտրանքի առաջ է կանգնած եղել, երբ որ այդպիսի խնդիր է առաջացել։ Հիմա երբ որ մենք խոսում ենք, այս մեկը էս ինչ արեց, այն մեկն այն ինչ արեց, մենք խոսույթը, կոնտեքստը այդ ժամանակաշրջանի հաշվի չենք առնում։ Եվ ընդհանուր առմամբ խոսում ենք նրանից, որ հա ինչ որ էս ինչ բան է երևում է, որ արվել է, այդ երևացողից էլ խոսում ենք։ Իսկ
գիտությունը չի ենթադրում այդպիսի մակերեսային մոտեցում, եթե պատմագիտության մասին է խոսքը, էլի, առավել եւս, որովհետեւ պատմությունը դա մեր ուսուցիչն է, էլի, եւ պետք է հիշենք, էլի, որ նրանից դասեր չքաղացները միշտ մնում են մանկապատանեկան հասակում եւ այդպես էլ խելք չեն հավաքում, համեցեք։ Պարոն Խաչատյան, Փաշինյանը կարծես այսպես ասած վեհափառի դեմ պայքարում է կեղծ պատարակներ անցկացնելով, դրանց մասնակցելով նախ կարգալույց հռչակված քահանայի, հետո շրջիկ քահանայի մատուցմամբ։ Մենք պատմության մեջ նման նախադեպ ունեցել ենք օրինակ կեղծ պատարակների կամ եկեղեցական կարգի խախտմամբ իրականացված ծեսերի դեպքեր։ Հավատացնում եմ ձեզ, մենք շատ բան ենք ունեցել պատմության մեջ, եթե ենք այդ 1700 տարին սկսենք պեղել, մենք ինչ ասես կանենք, ամենայն դեպս նշենք, որ աշխարհի ամենախոշոր ներ եկեղեցական ապստամբությունները, այսինքն հավատո հարցերով ապստամբությունները մեր մոտ են տեղի ունեցել, մա ինչ անես, Պավլիկյաններն էլ են եղել, վաղ շրջանում 4-5-րդ դարերն անք աներևակայելի ազդեցություն են գործել աշխարհի վրա, աներևակայելի ուղղակի։ Եթե բան կլինի մի անգամ կխոսենք, բայց ես չգիտեմ ինչքանով կհետաքրքրի մեր ժողովրդին, դա սպეციფիկ մասնահատուկ թեմա է, էլի, որպես այդպեսին, որ մարդիկ լսեն։ Մենք ունեցել ենք թոնդրակեցիների շարժում, 100,000-անոց բանակ են ունեցել թոնդրակեցիները, պատերազմական գործողություններ են վարել Բյուզանդիայի կայսրության ներսում։ Վերջին հաշվով ով է վերջ դրել այդ ամեն ինչին, Գրիգոր Մագիստրոսը, մեր խոշորագույն ուղեղներից մեկը, մեր պայմանական ասած պատմական ռահվիրաներից մեկը, որը Աստվածաշունչը վերածեց չափածոյի եւ ցույց տվեց իսլամադավաններին, որ դա կարելի է անել հենց այսպես, եւ իսլամադավանները, որոնք ասում են, որ Ղուրանը չափածոյ է, իսկ այ Աստվածաշունչը չափածո չի, հա ընդունեցին, որ հա, եթե Գրիգոր Մագիստրոսն է ինքը կարա հա կդարձնի, էլ մենք չենք խոսում այդ առավելությունից։ Հիմա դա ինչ ասեմ, ամեն ինչ էլ եղել է։ Հիմա կաթողիկոս չեն խեղդել։ Եղել է Խորեն Մուրադբեկյանին խեղդել են ոչ այն ժամանակներում, որ հա վաղ պատմական չէ, 20-րդ դարի սկիզբ, 20-րդ դարի առաջին կեսին եղել են հալածանքներ են եղել, հոգևորականությունը զոհեր է տվել, Սիբիրներում մարդիկ են մահացել այդ ստալինյան ճամբարներում, բայց վերջին հաշվով եկեղեցին շատ կել է իր մեջքը, Ստալինի կողմից խիստ գնահատվել է, վերադարձրել է իր ոչ միայն ինչ կա, այլև ազդեցությունը հասարակության վրա, խորհրդային միության հասարակության վրա, ոչ միայն Հայաստանի հասարակության վրա։ Եվ հաշվի առնենք, որ դա մեր ազգի առանցքներից մեկն է, որը թույլ չի տվել, որ այս ազգի իր ինքնությունը կորցնի, մշակութային վերարտադրություն կարող չմոռանանք, հետո անողն եղել այդ մշակութային վերարտադրությունը 20-րդ դարի սկզբներին, 19-րդ դարի վերջերին, Կոմիտասը չի արել, Կոմիտասը վարդապետ չի, հա, բայց այդ նույն եկեղեցին է անողը, նրան բերել են դեղից հայերեն էլ չի իմացել, երկել է թուրքերեն, բայց նա աշխարհին ցույց է տվել, ոչ թե լավագույնն է կատարել եւ ստացել այդ ոսկե ժամացույց հռչակավոր Grand Prix-ին, այլ ցույց է տվել, թե այդ ոնց պետք էր անել, այդտենց են գնահատում նրան, ցույց է տվել, թե ինչպես պետք էր դա անել։ Փաշինյանը հիմա էլ ասում է, որ այսպես հստակ չէ, պարզ չէ, թե որտեղից է եկեղեցու ֆինանսական միջոցները։ Ձեր կարծիքով ինչ, այսպես ասած, միտք է հետապնդում նրա այս հայտարարությունը։ Այս լավ չհասկացա, ինչ ֆինանսների մասը։ Եկեղեցու ֆինանսական միջոցները, ֆինանսավորումը որտեղից է։ Չեմ եկեղեցու եթե ֆինանսավորումն է հետաքրքրում, եկեղեցին ոչ մի անգամ պետությունից տրամադրվող ֆինանսավորում չի ստացել, չնայած կա այդպիսի հոդված, բայց ինքը երբևէ չի ստացել, որովհետև այդ նվիրատվությունները, որոնք եկեղեցին հավաքում է աշխարհով մեկ, միշտ հավաքել է, դա տրադիցիայի մեջ է եկեղեցու եւ ընդհանրապես կրոնների տրադիցիայի մեջ է, ախպերիտի եկեղեցով չի մեր բրծնում էլի վերջանում, որ ասենք հա դա լավ է, մեր եկեղեցին ինչ անում, հենց մենակ ինքն է, չէ, ախպերիտի դա բան չկա, եւ որտեղ կա կրոն, այնտեղ այդ հավաքում են, այդ գոյություն չունի, հիմա եթե մենք պիտի դնենք եւ սկսենք խոսել այն մասին, թե ինչի է մեր եկեղեցին, ասենք ինչով միջոցներ բերում, բոլոր եկեղեցիները դրանով զբաղված են, էլի ուրիշ ինչով են զբաղված։ Հիմա կաթոլիկ եկեղեցին եթե չի հավաքում, բա ինչ անում, բայց որտեղից է այդ հիմա մեկը գնա ասի այ սիրելի դիմ Հռոմի պապ, այդ ոնց է որ աշխարհի բոլոր բանկերը 3-4% են տալիս, ամենաշատը էլի, այսինքն տարեկան քո եկամուտը կազմում է 3%, 4%-ը ես ինչ պետք է լինի էլի, դա արդեն վերջն է, իսկ դու տալիս ես 14%, ո՞նց հասկանանք։
քո մոտ դրած է, ինչի պետք է լինի 14% է, մյուս տեղերը 3% լավագույնը, հա 4% ես իմ մի բացառիկ կլիենտների համար։ Քո մոտ դեն իսկ ինչի ոչ մեկ այդ հարցը չի դնում, որովհետև բոլորը գիտեն, որ այդ եկեղեցին դա յուրօրինակ կառույց է, որը սպասարկում է հսկա համակարգերի, կաթոլիկ եկեղեցու մասն է այս դեպքում խոսքը, հսկա համակարգերի շահեր։ Դրա համար էլ ձեն չեն հանում ոչ մեկ։ Թե չէ դե կարաս գնաս այդ նույն կերպ, ասենք, ինչի, բայց օրինակ էլի 4%-ից ավելի արդեն կասկածելի է։ Հանցագործ կապիտալ կարաս համարես, հայտարարես էլի, բայց այտենց ու չի, ով է հայտարարել։ Ով այդպիսի բան իրան թույլ տալի։ Փաշինյանը։ Դե հա, հիմա չեմ կարող ասեմ այդ արդեն։ Եվ պարոն Խաչատյան, ամփոփելով զրույցը, Նիկոլ Փաշինյանը նախ գրառում արեց իր Facebook-յան էջում, որ 301 թվականին քրիստոնեությունը եկեղեցին այսպես ստեղծվել է պետության կողմից, դրա համար պիտի կիրակնորյա պատարակներից առաջ եկեղեցում հնչի օրհներգը, հետո ավելի վաղ էլ հայտարարեց, որ պիտի նաև եկեղեցիների վրա դրվի դրոշը։ Ինչպես կմեկնաբանեք դրա այս հայտարարությունները։ Գիտեք, ես ամենասկզբից հենց փորձեցի, որ էլ չմեկնաբանեմ այդ հայտարարությունը, հենց սկզբից ասեմ, որ եկեղեցին որևէ պետությունից չի ծագում, էլի, հա, երբ որ մենք նորից էլի կրկնեմ, ինչ է սա, գիտություն է, թե դիտավորյալ։ Մենք ասում ենք Տրթատ մեծը Արածանիում մկրտեց հայերին, դա սիմվոլիկ խոսակցություն է։ Այսինքն ոչ մի Տրթատ մեծել, ոչ մի թագավոր, ոչ մի երկրի չի կարող բռնի մտցնել ջուրը հանել, ասել դուք դարել եք այս ինչ կրոնին, դուք դարել եք այն ինչ կրոնին։ Այդպիսի բան չկա։ Հիսուսի աշակերտներից երկուսը եկել են այստեղ, հա։ Բարդեղում ես ընդհանրապես եկել են Հայաստան երկու հատվածներում իրարից բավականին հեռու հիմնել են առաջին քրիստոնեից համայնքները։ Այդ քրիստոնեից համայնքները այնքան են աճել, որ արքան հնարավորություն է ստացել փաստորեն հասարակության մեջ առաջացնել այդպիսի ուղղության փոփոխություն, որ հա, բոլոր, բայց ինչ բոլորը, դե մինչև 16-րդ դար արևորթիներ ունեինք։ Այն զգալի քանակության, այս չէ, որ ձեռի հետ միտեղ վերջին, այսպես ասած, սուրբ գիրքը, այդ 1928 թվին ցարակ բան այս Ենկավեդենա գրավել, Ենկավեդենա արգրավել, մինչև չեն գտնում, շատ հետաքրքիր կլներ գտնենք դրանք այդ ինչ էր, բայց մինչև այդ պահպանվել է, հա, իմանես չի, որ բոլորը դարձել են քրիստոնյա, մինչև այսօր մենք մեր մոտ ունենք արորդիներից էլի մնացած չէ 1-2 հատված, բայց երբ որ մենք ասում ենք, որ հա, պետությունը պետական կրոն հռչակեց, այսինքն քարոզչությունը ի օգուտ եկեղեցու սկսեց տանել, դա պետությունը չի հիմնել, ախպեր, եկեղեցին հիմնել է Հիսուս Քրիստոսը, էլի, հիմա եթե պետությունը իր վրա պետքա վերցնի Հիսուս Քրիստոսի արածը, դա էլ մի քիչ լուրջ չի, էլի։ Հա, եւ համարվում է, որ ծագել է նրա արյունից, նորից եմ կրկնում այդ բանը, էլի։ Բերեք այդ պոստուլատները գոնե քրիստոնեական չխախտենք, էլի, չխառնենք այս կոմենկով եւ առավել եւս շատ դժվար է պատկերացնել, որ հա հենց մեր հիմնը պետքա հնչի ամեն պատարակից առաջ ինչից ելնելով այդպիսի 1700 տարվա կարգի փոփոխությունը ինչ է նշանակում, իսկ ինչի պիտի փոխվի։ Դրա բացատրությունը որը քանի որ պետությունն է հիմնվել, պետությունը չի հիմնել։ Դա Հիսուսից է եկեղեցին։ Վայ։ Այսինքն գիտության արդյունք է թե դիտավոր։ Չէ, չեմ կարծում, ինձ թվում է դե հիմա դժվար է գնահատել, երևի թե իրան հարցնել ամենաճիշտն է, թե ինքը ինչ մեկնաբանություններ կտա։ Դրա համար եմ ասում, լինի այդպիսի մի կլոր սեղան, որտեղ հնարավոր լինի քննարկել այդ ամեն ինչը եւ լինեն, ասենք, մարդիկ, ովքեր, ասենք, ավելի մոտիկից ծանոթ կլինեն ներկայիս, ասենք, վարչապետի հետ կիմանան թե ինչ փաստարկումների հիման վրա է անում, որտեղ մենք խոսում ենք այսօր, մենք չգիտենք իր փաստարկումները, ես ասում եմ ինչ է պոստուլատներ են, այսինքն անվիճելի, անառարկելի ճշմարտություններ են քրիստոնեության շրջանակում։ Այնտեղ ոչ մեկը չի ասում, որ հայոց եկեղեցին հիմնել են, հա, ամեն թագավոր համարել է, որ ինքը կարող է եկեղեցում ինչ-որ մի հատ փոփոխություն անել, օրինակ ոնց որ Անգլիայի Հենրի 8-րդը։ Դա դրեց մորթեց կաթոլիկ եկեղեցուն, վանական համալիրները ոչնչացրեց, հարստությունները կողոպտեց, ինքը ցոփ ու շվայտ կյանքով ապրեց, վերջում
համարում եմ, որ որպես աստվածային պատիժ իր դիակը թաղման տանելուց պայթեց, դե արի։ Գուցե Նիկոլ Փաշինյանն էլ, քանի որ իրեն համեմատում էր Պապ Թագավորի հետ, այս կերպ է փորձում ինչ-որ փոփոխություն անել եկեղեցում։ Պետք չի, ես իմ խնդրանքն է, էլի, հաղորդեք իրան, պետք չի համեմատվել Պապ Թագավորի հետ, որտեղ Պապ Թագավորը հարաբերական կերպար է, առավել ևս նա շատ պատմիչների մոտ նրա համարումը պետք չի բարձրացնել, իջացնել, էլի, պատմության մեջ եղած նույնիսկ ծագումնաբանությունն է անհասկանալի նրա։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատյան, հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Սիրով, իմ հյուրներ կրոնագետ փիլիսոփա Վարդան Խաչատրյանը։ Կհանդիպենք։